Եթե մեկը կամենում է իմ ետևից գա, թող իր անձը ուրանա եւ ամեն օր իր խաչն առնէ եւ իմ ետևից գա։ Սիրելիներ, Յիսուսի հետևից գնալ ուղղակի այն չի, որ դու այսօր գալիս ես պաշտամունք։ Ես եկա պաշտամունք, այսօր եկա Յիսուսի հետևից։ Չէ, սա չի, սիրելիներ։ Յիսուսի հետևից գնալ էդի լրիվ ուրիշ կյանք ա։ Եւ Տեր Յիսուսը դրա վրա մատը դրեց ու շեշտեց էդի. անձը ուրանալ։ Եթե մեկն ուզում ա Յիսուսի հետևից քայլի, ինքը պիտի իր անձը ուրանա։ Սիրելիներ, անձը ուրանալ մեզ շատ անգամներ մենք խոսքով ասում ենք սա, մենք մեր անձը ուրացել ենք, եկել ենք Յիսուսի հետևից, բայց երբ որ սկսում ես քննել, տեսնում ես, որ ոչ մի բան էլ չես ուրացել։ Սիրելիներ, անձը ուրանալ, մերժել, մերժել ինքդ քեզ, մերժել քո հասկացողությունը, մերժել քո անձիդ պահանջները, հրաժարվել քո բոլոր պահանջներից, հաճույքներից, քո եսի փառքից հրաժարվել։ Անձ ուրանալ, սա հեշտ բան չի, սիրելիներ։ Մենք շատ անգամներ, եթե ուշադրություն ենք դարձնում ու մենք կարանք մեզ բռնացնենք այսօր եւ տեսնենք մենք մեր անձը ուրացել ենք թե չէ, մեր եսը ուրացել ենք թե չէ, մեր ամեն օրվա խոսակցությունները մենք կարող ենք քննել։ Ես սիրում եմ, ես չեմ սիրում, ես ուզում եմ, ես չեմ ուզում, ես զզվում եմ, ինձի դուր չի գալի, իմ դուր էսի ա գալի, ես էսպես եմ ուզում, ես էնպես եմ ուզում, ինձի սա հաճելի չի, օ, էս ինձի, էս մի բանը ինձի հաճելի ա, իմ խոսքը պտի լինի, ես ոնց ասեմ, տենց պտի լինի, անենց պտի լինի, որ ինձ խնդրեն մարդիկ, ինձի պտի դիմեն, հա։ Ինչքան ալնում մեզ մենք կարանք բռնացնենք այս բաների մեջ։